մուտք գործեց հայկական էստրադա, երբ դպրոցական էր։ Գեղեցիկ ձայնով երգչուհին նաև քաղաքի ամենագեղեցկադեմ աղջիկներից էր։ Մայրս երգչուհի էր, երգում էր, ուղղակի կարճ տևեց, երբ ես սկսեցի արդեն բեմ դուրս գալ, դե ես էլ շատ փոքրուց եմ զբաղվել երգով, մայրս հրաժարվեց իր մասնագիտությունից։ Մեր փողոցում, մեր բակի մոտ հանդիպում։ Թատերական ու երաժշտական խմբակ, Հայաստանի երգչախմբային ընկերություն, հետո Սարպանտին վոկալ գործիքային նվագախում և առաջին լուրջ բեմելը։ Ինձ համար որպես պրոֆեսիոնալ սկիզբ, դա համարում եմ 78 թվականի մայիսի 24-ը, դա առաջին մեծ դահլիճում համերգն էր, Արամ Խաչատրյան դահլիճում էր, Սերպանտինի համերգն էր։ Я и ты, ты и я, мир радости вокруг. Я и ты, ты и я, сто встреч и сто разлук. Я и ты, ты и я, мгновение весны, рождение зари. Я и ты. Եվ կարծես թե հաջորդ տարի արդեն կլրանա 40 տարին։ Սովորում էր էստրադային և ջազային արվեստի պետական քոլեջում, թվում էր ապագայի որոշումը կայացված է, բայց արի ու տես, որ ոչ։ Թատերական ինստիտուտ էի ուզում, դա երևի այնքան դեռ մանկուց երազանք էր, որ միգուցե ճակատագիրը հենց այդպես պետք է լիներ, դասավորվեր ամեն ինչ և ես պիտի հանդիպեի Հրաչային, չնայած որ մենք բազմիցս ասել եմ, մենք միասին ենք սովորել ջազային քոլեջում, ինքը կրկեսային բաժնում, ես վոկալ բաժնում։ Թատերականն ավարտեց, բայց այդպես էլ որպես դերասանուհի բեմ չբարձրացավ։ Սյուզան Մարգարյանի կյանքը երգն էր։ Քանի որ ես արդեն Հայաստանի պետական էստրադային նվագախմբի մենեջերի էի և շրջագայում էի և արդեն այդ կյանքը այնքան էր ինձ հարազատ, որ ես մտադրություն չունեի ճիշտ ասած թատրոն գնալու։ Առաջարկներից մեկը Սյուզանը մերժել չկարողացավ, համակուրսեցին Հրաչյա Հարությունյանը խնդրեց իր կինը դառնալ։ Սերը ամեն ինչ կարողանում է հաղթահարել, այնպես ստացվեց, որ սիրեցինք։ Սյուզանի ու Հրաչի ընտանիքում ծնվեց նա, ով պետք է փոխար երկուսի կյանքն էլ։ Ընտանիքով զբաղվելու, սիրուշոյով զբաղվելու ցանկությունը շատ մեծ էր, իր ծնվելուց հետո ես մի տեսակ լիակատար մայրական կերպարի մեջ էի ու չէի պատկերացնում նորից վերադառնալ, բայց եկավ ժամանակը և վերադարձա, իհարկե ամուսինս շատ այդ հարցում ինձ օգնեց և կեսուրս օգնեց, որովհետև սիրուշային խնամք էր պետք։ Ուզում էի աշխատանքի մեջ էլի լիակատար քայլեր անել և միգուցե հենց դա եղավ պատճառը, որ սիրուշոն մենակ մնաց առանց քույրիկ և եղբոր։ Սյուզանը մորպես չհրաժարվեց երգչուհու կարիերայից, հակառակը տեսավ սիրուշոյի տաղանդն ու սեփական փորձով օգնեց դստերն անցնել այն ուղով, որը տանում է դեպի երգարվեստի բարձունքներ։
Շուշոն սկսեց երգել 7 տարեկանից եւ մենք միասին շատ համերգներ ենք ունեցել։ Ես դեռ մինչ օրս երգում եմ, պատրաստվում եմ նոր երգեր ձայնագրել, այնպես որ չէ, ես չեմ թողել, բայց пассивությունն էլ որոշ չափով կարծում եմ բնական է։ Սյուզան Մարկարյանը երգարվեստը չի թողել, ժամանակավոր դադար է, նոր երգեր ունի, որ պետք է ձայնագրի, բայց առայժմ ժամանակի մեծ մասը թոռներին է տրամադրում։ Ուհանչում էի ներսում մի ծանոթ կանչ մտերի։